Բարի օր։ Ցույց եմ տալիս, թե ինչպես ենք հավաքում պատվեր Partner 2 ծրագրով։ Մտնում եք անձնական էջ, ստեղծում ենք լիճնի կաբինետի վրա։ Անունն ազգանունի վրա, երբ որ ստեղծում եք, բացվում է ձեր լիճնի կաբինետը։ Եթե տվյալ մարդը գտնվում է մեկնարկային ծրագրի քայլերի մեջ, բնականաբար հայտնվում է այսպիսի շկալա, որտեղ որ համապատասխանաբար դրվում է բջիջկաները, թե որ քայլին է նա անցել։ Տվյալ դեպքում մեր կոնսուլտանտը 4-րդ քայլի վրա եւ դեռ պատվեր չի հավաքել, ուստի մենք հիմա կհավաքենք իր հերթական պատվերը։ Եթե կատարում եք մեկնարկային ծրագրի առաջին մասը, այսինքն կատարում եք 22.500 դրամի պատվեր, ապա վճարելուց հետո պատուհանի կեսը կարմրում է եւ այս բջիջկան դրվում է առաջին կեսի վրա։ Եթե անում եք 45.000 դրամից ավել պատվեր, ապա ամբողջն է կարմրում եւ երկրորդ մասի վրա է ավելանում բջիջկան։ Սեղմում ենք աֆորմիտ զակաս, զակաս բո արտիկուլը, բացվում է պատուհան, որով որև մենք սկսում ենք հավաքել մեր պատվերը։ Սա Partner 2 ծրագրի նոր պատվեր հավաքելու մասն է։ Մենք զակազի վրա սեղմում ենք եւ արդեն իսկ նախապես մենք կատալոգը նայում ենք եւ ընտրում ենք ինչ պետք է հավաքենք։ Եթե ոչ, ապա միաժամանակ կարող եք բացել կատալոգը ծրագրով եւ կատալոգով նայեք, թերթեք եւ հավաքեք։ Օրինակ 10:44 դիմակն եք ցանկանում ձեռք բերել։ Տեսեք, այստեղ նշում է սլաքը, տեսնում եք, այսինքն սա նշանակում է, որ սա ակցիայով ապրանք է ու տվյալ էջի ծույկով ապրանք պատվիրելու դեպքում մեզ վրա սակրաստի մաչելի գնով։ Մի հատ սեղմում ենք սրանից, կուպիտի վրա սեղմում ենք եւ հավաքում ենք հաջորդ կոդը 10:43։ Նույն կերպ սեղմում ենք կուպիտ, վերցնում ենք մեկ օծանելիք, ընտրում ենք ակցիայով ապրանքներ 84.21 0500 Էկրանի երկրորդ մասում մեզ ցույց է տալիս մեզ ընձեռված հնարավորությունները։ Ваши персональные акции։ Սեղմում ենք ակցիաների վրա եւ բացվում է պատուհանը։ Եթե նկատեցիք, ապա այս խորհուրդ հատուն նաեւ VIP պրոգրամային է մասնակցում, հետեւաբար նա կարող է նաեւ ընտրել 70%-ով որևիցե զեղչ։ Սակայն, եթե գտնվում եք նաեւ մեկնարկային ծրագրի մեջ, պարտադիր նշեք Startware պրոգրամայի ձեր նվերները։ Սեղմում ենք պատուհանի վրա, բացվում է այսպիսի պատուհան։ Մտնում ենք Startware պրոգրամա բաժինը, մենք հիմա հենց այդտեղ ենք նշված է։ Իջնում ենք ներքև, նշում ենք մեր նվերը, ես ընտրում եմ կապույտ փոշին։ Սեղմում ենք պրիմինից։ Ահա, քանի որ մենք ընտրել ենք մեկնարկային ծրագրի ոչ բոլոր նվերները, բացվում է նախազգուշացնող պատուհան, որը մեզ հիշեցնում է, որ մենք ունենք կիսաթողած նվեր։ Հետևաբար մենք վերադառնում ենք մեր բաժնին, մտնում ենք երկրորդ սպիսակի մեջ, երկրորդ խմբի մեջ, եթե ձեզ մոտ լեզուն հայերեն լինի, եւ ընտրում ենք լակահան միջոցը, պլյուսիկի վրա սեղմում ենք 0 դառնում է 1 եւ սեղմում ենք պրիմինից կոճակը։ Մեկնարկային նվերները միանգամից ընկնում են մեր ընդհանուր պատվերի մեջ։ Եթե մենք ցանկանում ենք բոնուսի բաժնից ինչ-որ բան ընտրել, ապա սեղմում ենք ваш բոնուս զապակուպկու, նայում ենք ցանկը, թե մեզ ինչ հնարավորություն կտա այս պահին ընտրելու, եւ վերցնում ենք օրինակ ատամի մածուկը, նույն կերպ, ինչպես որ մեկնարկային նվերն ենք նշել, պլյուսիկի վրա սեղմում ենք պրիմինիտ,
Եվ վերջում սեղմում ենք պիրիճի կարիճինում։ Ահա, տեսեք, ձախ կողմում մեր ընտրած պրոմո դաշտի ծապրանքները արդեն զամբյուղի մեջ են։ Այստեղ, եթե դուք ընտրում եք գրասենյակը, հիմնականում նշված լինում է ձերը, բայց եթե ցանկանում եք փոխել, սեղմում ենք պունկտ գդչի վրա, բացվում է պատուհան։ Եթե ուզում ենք, տալիս ենք դաբավից տոչկու, ընտրում ենք այն տարածաշրջանը, այն երկիրը, որը որ մեզ պետք է, օրինակ Արմենիա, օբլաստ մարզը ընտրում ենք Արարատ, ռայոնը պետք չի ընտրել և ընտրում ենք Գորոդը, որովհետև ռայոնը Աստվանի շրջի, Հայաստանի դեպքում էլ պարտադիր պայման չի, ընտրում ենք Մասիս քաղաքը, ներքևի մասում կա սպիսակ, սեղմում եմ սպիսակի վրա, բացվում է ցանկը պատուհանների այդ պահի դրությամբ, եթե օֆիս կա, որ բլոկ է լինում, այսինքն արգելափակված է գործունեությունը, այդ պահին ցույց չի տալու, ցույց է տալի բոլոր այն օֆիսները, որոնք որ հնարավոր են, որոնցով որ հնարավոր է պատվեր կատարել։ Ընտրում եմ Ավագյան Հասմիկի գրասենյակը և սեղմում եմ սախրանից ի ձելս պո ումալչենյու, որպեսզի ամեն անգամ ես այդ գրասենյակը չընտրեմ։ Ամեն ինչ պատրաստ է, սեղմում ենք պրադա լժից կոճակը, բացվում է այսպիսի պատուհան, որտեղ որ նշվում է խորհրդատուի համարը, անունազգանունը, ապրանքի ստացման ամիսամսաթիվը, քաշը, ապրանքի քանակը, հասցեն, եթե ամեն ինչ նորմալ է, ահա մեր պատվերը, մենք սեղմում ենք 8 վիրտից զակաս։ Նոր ծրագիրը մեզ թույլ է տալիս նաև մեկ կարևոր գործողություն կատարել պատվերը հաստատելուց հետո։ Դա այն է, որ առաջիկա մի քանի րոպեների ընթացքում, 10-15 րոպեների ընթացքում, այս պահի դրությամբ իհարկե, դուք կարող եք ձեր պատվերը խմբագրել, եթե դրա կարիքը լինի, եթե ինչ-որ բան մոռացել եք, սեղմում եք ռեդակտորովի ծակազը, ավելացնում եք կամ պակասեցնում եք և կատարում եք ձեր գնումները։ Քանի որ մենք Edge-ում ունեինք OS նստած, հետևաբար պատվելից դուրս է եկել այս մարդու աշխատավարձը, տեսեք սկիդկը սպիսն է, 7130 դրամ աշխատավարձ ուներ իր Edge-ում, կատարել է 14550 դրամի պատվեր և վճարելու է ընդամենը 4130 դրամը։ Եթե դուք էլ հասնեք 1000 բալի և բացեք ձեր երկրորդ ճյուղը, դուք էլ արդեն կսկսեք գումար ստանալ և ձեր գնումների համար այսքան քիչ գումար կվճարեք։ Ամեն ինչ նորմալ է, պատվերը հաստատվել է, այսքանը պատվեր հավաքելու մասին։